2004-ին Բուդապեշտում Ռամիլ Սաֆարովի կողմից սպանված հայ սպա Գուրգեն Մարգարյանի գործով Ադրբեջանի դեմ Եվրադատարանի վճռից 4 տարի անց Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն կրկին պահանջում է Բաքվից կատարել վճռը։ Միջազգային իրավական հարցերի Հայաստանի ներկայացուցիչ Գրասենյակի վճռների եւ որոշումների կատարման վարչության պետը վերջերս է վերադարձել Ստրասբուրգից, որտեղի թիվս այլ հարցերի քննարկվել է այս գործով վճռի կատարման ընթացքը։ Մակոչյանը եւ Մինասյանը դեմ Ադրբեջանի ես գործը առաջինը քննարկվեց երբ որոշում ունեցանք մենք 2024 թվականի մարտ ամսին, որտեղ նախարարների կոմիտեն բավականին ելի խիստ դիրքորոշումներ էր ներկայացրել եւ հորդորել էր Ադրբեջանին ներկայացնել տեղեկատվություն կատարված միջոցների վերաբերյալ։ Մարտից դեկտեմբեր Ադրբեջանը որևէ տեղեկություն չի ներկայացրել եւ գործողություն չի կատարել, եւ հարցի քննարկումը դեկտեմբերին կրկին ներառվել է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի օրակարգ։ Սանտրոսյանի խոսքով Ադրբեջանի դեմ կոշտ հայտարարություններով են հանդես եկել ԵԽ գրեթե բոլոր անդամ երկրները։ Ընդգծելով մի հետ վճռի կարևորությունը, նախարարների կոմիտեն արձանագրել է, որ 2020 թվականից ի վեր չեն կատարվել վճռի անհատական միջոցները։ Հստակ հանրական է ներկայացված այդ որոշմամբ Ադրբեջանի, որպեսզի իրենց նախագահի պաշտոնական կայքեջից վերացնեն Ռամիլ Սաֆարովի ներումի հետ կապված բոլոր այն ողջունող նամակները։ Նաև նախարարների կոմիտեն հստակ պահանջ է դրել, որպեսզի Ադրբեջանը վճարի այն ծախսերի գումարը, որը որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը սահմանել էր այս գործի շրջանակում։ Կոմիտեն Ադրբեջանից պահանջել էր տեղեկություններ Սաֆարովին տրված արտոնությունների իրավաչափության վերաբերյալ, արձանագրելով նաև, որ չի կարող ծանր հանցանք կատարած անձը զբաղեցնել հանրային պաշտոն։ Ընդհանուր միջոցառումների հետ կապված նախարարների կոմիտեն ընդգծել է, որ ապագայում նման գործողությունները պետք է բացառվեն։ Նման հանցագործությունների հանդեպ ներում եւ արտոնություններ տրամադրելիս պետք է պահպանվեն մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի պահանջները։ Նախարարների կոմիտեն որոշակի ժամկետներ է տվել Ադրբեջանին մինչև 2025 թվականի հունիսը։ Այս տեսակ գործերով նախարարների կոմիտեն առաջին անգամ իր որոշման մեջ նշել է, որ եթե Ադրբեջանը որևէ քայլ չձեռնարկի, հունիսին 2025 թվականի կընդունվի միջանկյալ որոշում։ Ինքը շատ կարևոր քայլ էր եւ շատ կարևոր ըստ էության զարգացումը այս գործերի քննության շրջանակում։ Վերջին 4 տարում Եվրադատարանը Ադրբեջանի դեմ նման գործերով 6 վճռ է կայացրել։ Նախարարների կոմիտեն ունի վճռների հսկման 2 մեխանիզմ՝ խստացված եւ ստանդարտ ընթացակարգով քննարկվող գործեր։ Ոչ ուշքան 2 տարին մեկ նախարարների կոմիտեն այս հարցերով պետություններից ակնկալում է թարմացված տեղեկատվություն։ Գուրգեն Մարգարյանի գործի քննարկումը խստացված ընթացակարգով էր, հաշվի առնելով կյանքի իրավունքի խախտման բնույթը, ծանր հանցագործությունը։ Ադրբեջանում գերեվարված ու սպանված Մանվել Սարիբեկյանի, Կարեն Պետրոսյանի եւ մյուս գործերը եւս ըստ Սանտրոսյանի նախարարների կոմիտեի խստացված ընթացակարգի քննության փուլում են։ Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։